Հոկտեմբերի 30-ին Հանրապետության հրապարակում սկսվել են գլխավոր տոնածառի տեղադրման աշխատանքները։ Չնայած որ դեկտեմբերի 31-ին կա ավելի քան 60 օր, սակայն քաղաքային իշխանությունները այս տարի որոշել են գերազանցել իրենց և ամանորյա զարդարանքը արագ-արագ կազմակերպել։ MediaHub-ը դիմեց Երևանի քաղաքապետարան հասկանալու, ինչու է այս տարի տոնածառը տեղադրվում հոկտեմբերից։ Անցած տարվա համեմատ կարծեմ 4-ից 5 օր շուտ են սկսվել նախապատրաստական աշխատանքները։ Իսկ ինչու այս տարի ավելի շուտ է սկսվել, քանի որ այս տարի, ինչպես և անցած տարի, ամանորյա ձևավորման աշխատանքների միջոցառումների կազմակերպման մրցույթ ենք հայտարարել, որի լոտերից մեկը մայր տոնածառի նոր ճյուղերի լույսերի և վարչական շրջաններում տեղադրվող տոնածառերի լույսերի և գագաթների մատակարարումն է։ MediaHub-ի հետ զրույցում նշեցին Երևանի քաղաքապետարանից։ Այսինքն այս տարի պլանավորվում է գլխավոր տոնածառի ճյուղերը և լույսերը փոխարինել։ Իսկ ե՞րբ ամբողջությամբ զարդարված կլինի Հանրապետության հրապարակը։ Քաղաքապետարանից մեզ պատասխանեցին, որ պլանավորվում է մինչև դեկտեմբերի 15-ը ավարտել աշխատանքները։